Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծին հավանություն տալու մասին հարցը զեկուցող ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյան։ Խնդրեմ, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագիծը այն հարկային համակարգի փոփոխությունների այդ արված հայեցակարգի տրամաբանական շարունակությունն է, որը մինչ այժմ քննարկվել է եւ դրա բաղադրիչներից մեկն է ըստեյության եւ նախագծով առաջարկվում է փոփոխություն կատարել հարկային օրենսգրքում այն տրամաբանությամբ, որպեսզի հնարավոր լինի հարկել տեսանելի հարստությունը համարժեքորեն, որպեսզի պարզ լինի, ուզում եմ մի փոքր մանրամասնել, մենք մի փոքր գնահատել ենք միջազգային փորձը այս տեսակետից եւ պարզվել է, որ Հայաստանը ուսումնասիրված 38 երկրների շարքում, որոնց մի մասը համադրելի են, մի մասը կարելի է որպես լավ օրինակ դիտարկել, գրեթե առաջատար է երկու ցուցանիշների մասով, դա գույքային հարկերի հետ կապված գույքային հարկ համախառ ներքին արդյունք հարաբերակցության ցուցանիշն է եւ ընդհանուր հարկերի մեջ գույքային հարկերի տեսակարար գշրի ցուցանիշը երկու մասով էլ, մի դեպքում երկրորդ պատվավոր չակերտավոր ասած հորիզոնականում է, մյուս դեպքում երրորդ, եւ սա տարիների ընթացքում ձևավորված այն դրսեւորման հետևանք է, որ հարկման բազայի համար հիմք է ընդունվում կադաստրային արժեքը գույքերի, անշարժ գույքի մասն է խոսքը, որը ինչպես հայտնի է էականորեն տարբերվում է դրան շուկայական արժեքներից, եւ այս փոփոխության արդյունքում ակնկալվում է, որ առաջարկվող փոփոխության արդյունքում ակնկալվում է, որ պոտենցիալը գույքային հարկերի հարկման մոտավորապես 4.3 անգամ առաջարկվող մոտեցման ընդունման դեպքում կաճի, սա իր հերթին նշանակում է, որ հնարավորություն կընձեռվի համայնքներին, որոնց համար հիմնական աղբյուրը եկամուտների բյուջեների տեսակետից հանդիսանում են հենց գույքային հարկերից ստացվող եկամուտները, իրենց առջև ծառացած խնդիրների այլ որակի լուծման հասնել, եւ բացի դրանից մենք նաեւ երբ քննարկում էինք եկամտային հարկի փոփոխությունների հարցը եւ առաջարկվեց նաեւ հիմնավորվեց, թե ինչու համահարթ դրույքաչափ կիրառվի եկամտային հարկի համար, հիմնական հակափաստարկները, որ այդ մոտեցման համար ներկայացվում էին, կապված էր նրա հետ, որ զարգացած տնտեսություն ունեցող երկրները որդեգրել են եւ իրականացնում են պրոգրեսիվ հարկման մոտեցում, կիրառում են պրոգրեսիվ հարկման մոտեցում, եւ այդ տեսակետից մեր փաստարկն այն էր, որ եկամուտների մասում ունենալով համահարթ մոտեցում, մենք անցում կկատարենք այդ պրոգրեսիվության կիրառության տեսանելի հարստությունը հարկելու ճանապարհով կկազմակերպենք այդ պրոգրեսիվությունը, եւ հիմա առաջարկվող մոտեցումը հենց նաեւ դրա լուծումն է։ Ըստ էության, ինչպես արդեն ասացի, ակնկալվում է, որ մոտ ավելի քան 4 անգամ կաճի ես առաջարկված լուծումների պայմաններով համայնքների հնարավորությունները, եւս երկու հանգամանքի վրա կուզենայի հրավիրել մեր ուշադրությունը։ Առաջինն այն է, որ ներկա գործող համակարգում կա, այսպես ասած, չհարկվող շեմ, այսինքն մինչև 3 միլիոն դրամ գնահատված բնակարանների, բնակելի տների համար հարկ չի գանձվում։ Առաջարկված մոտեցմամբ թեկուս փոքր, բայց նախատեսվում է որոշակի դրույքաչափ սահմանել ցանկացած արժեք ունեցող անշարժ գույքի համար, եւ սրա տակ ընկած է հետեւյալ տրամաբանությունը. փորձել հասնել նրան, որպիսի հարկ վճարողը լինի ոչ միայն շահառու, ինչպես շատ հաճախ հենց այդ դրսևորումն է լինում, այլ նաև պահանջատեր, այսինքն թեկուզ փոքր չափով, բայց կատարելով վճարում պետական ներողություն համայնքի բյուջետվյալ դեպքում, նաև լինի պահանջատեր նույն համայնքային ծառայությունների որակի տեսակետից։ Խոշոր հաշվով տարեկան արդյունքներով մենք դիտարկել ենք բազմաթիվ օրինակներ, օգտվել ենք կադաստրի կոմիտեում առկա տվյալներից եւ դրանց նկատմամբ կիրառել ենք առաջարկվող փոփոխությունների հնարավոր ազդեցություններն են գնահատել, եւ տեսնում ենք, որ տարեկան արդյունքներով դա նշանակալի չի, բայց վարքագծի փոփոխության իմաստով մեր կարծիքով կարող է լինել նշանակալի։ Եվ հաջորդը, որը կարծում ենք նույնպես կարևոր է, թե ինչ ճանապարհով ներդրվի այս համակարգը, առաջարկվել է եւ կա համաձայնություն, հենց նախագծի այդ տրամաբանությամբ էլ մշակված է, որ ներդրվի աստիճանաբար, այսինքն ոչ միայն ոչ թե ամբողջությամբ հենց հաջորդ տարվանից ներդրվի արդեն նոր դրույքաչափեր կիրառվեն, ներողություն, այս դեպքում ոչ թե նոր դրույքաչափեր, այլ հարկի նոր չափեր, այլ դա տեղի ունենա այս ճանապարհ 3 տարվա ընթացքում։
Եվ այդ մոտեցմամբ նախագիծը մշակված է ըստ էության բացի գյուղատեսական նշանակության հողերից մնացած բոլոր տեսակի գույքերի կատեգորիաների համար նախագծում տրված են լուծումներ, յուրաքանչյուրը առանձին առանձին, ինչպես արդեն ասացի, քննարկման առարկա է դարձել եւ կայացվել են որոշումներ, որոնք ընտրվել են առաջարկվող տարբերակներից յուրաքանչյուր դեպքի համար, յուրաքանչյուր խումբ գույքի համար, դրա առանձնահատկությունը հաշվի առնելով, ու վերջում կուզենայի ուղղակի նշել, որ դրույքաչափերի փոփոխությունը ըստ էության տեղի չի ունեցել, տեղի ա ունեցել միայն միջակայքերի փոփոխություն եւ կիրառվելու է այն արժեքները, կիրառվելու են այն արժեքները, որ անցյալ տարի արդեն օրենքով հաստատվել է կադաստրի կոմիտեի ներկայացմամբ եւ ըստ էության խոսքը վերաբերում է ոչ թե կոնկրետ շուկայական, այլ շուկայականին մոտարկված արժեքները որպես անշարժ գույքի հարկման բազա կիրառելուն։ Նախագիծը սա էր, ես թվեր չհնչեցրեցի, եթե անհրաժեշտություն կլինի առանձին տեսակի թվերի հետ կապված մանրամասնել, պատրաստ եմ պատասխանել հարցերին, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, ես ուզում եմ նախագծի վերաբերյալ մի քանի նկատառում հայտնել, որոնց անդրադարձավ նաև պարոն Ջանջուղազյանը։ Այո, սա ըստ էության կարևորագույն ռեֆորմներից մեկն է, որ մեր կառավարությունը ստանձնում է իրականացնել, եւ այս ռեֆորմը իրականացվում է երկարատև եւ մանրամասն քննարկումների արդյունքում, ընդ որում սա մեր հարկային համակարգի բարեփոխումների շարքի մեջ ենք մենք դիտարկում, եւ այս փոփոխությունը այո ուղղակի կապ ունի համահարթ եկամտի սահմանման որոշման հետ, որովհետեւ այն ժամանակ հիշում եք շատ էր քննադատությունները, որ մենք համահարթ եկամտահարկ սահմանելով սոցիալական արդարության սկզբունքը խախտում ենք, եւ մենք այն ժամանակ դեռ ասացինք, որ այդ խնդիրը պրոգրեսիվության խնդիրը կլուծենք գույքարկի համակարգի բարեփոխումների արդյունքում։ Եվ այստեղ իմ կարծիքով տեղի են ունենում մի շարք կարևոր հեղափոխական նշանակության փոփոխություններ։ Առաջինը, պարոն Ջանջուղազյան նշեց, որ ընդհանրապես չհարկվող գույքի հասկացությունը, անշարժ գույքի հասկացությունը վերացվում է։ Հայաստանում կար իրավիճակ, երբ որ մինչև 3 միլիոն դրամանոց գույքի համար ընդհանրապես հարկ չէր վճարվում։ Մենք արձանագրում ենք, որ սա սկզբունքային սխալ մոտեցում է, որովհետև քաղաքացի պետություն հարաբերությունը պետք է կարգավորվի կոնկրետ բանաձևով, որովհետև այդ կոնկրետ բանաձևը նշանակում է նաև համընդհանուր վերաբերմունք պետական բյուջեի նկատմամբ, պետական եւ տեղական բյուջեի նկատմամբ։ Որովհետև ինչա ի վերջո մեր ամենակարևոր սկզբունքային փոփոխությունը, որ մեր մտածողության մեջ պետք է տեղի ունենա, պետական բյուջեի նկատմամբ մեր վերաբերմունքն է։ Մի քիչ կարող է կոպիտ հնչի, բայց սովորաբար պետական բյուջեի նկատմամբ կա երկու վերաբերմունք։ Երբ որ պետական պաշտոնյաները կամ պետական համակարգը դա համարում է իրենը, իսկ հանրությունը բյուջե վճարած ամեն կոպեկ համարում է ըստ էության կորսված փող ենթագիտակցության մեջ, ու սա ունի օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Մենք ասում ենք, որ պետական եւ տեղական բյուջեի նկատմամբ պետք է վերաբերմունք փոխվի։ Դա մեր համախառն ազգային գրպանն է, որը պատկանում է բոլորիս, եւ մեր յուրաքանչյուրի բարեկեցությունը եւ անվտանգությունը կախված է նրանից, թե ինչքան գումար է հավաքվում այդտեղ, եւ հետեւաբար մենք պետական բյուջեին պետք է վերաբերվենք նենց, ոնց որ վերաբերվում են ընտանեկան բյուջեին։ Եվ երկրորդ, այս համատեքստում չհարկվող շեմի հասկացությունը պետք է վերանա։ Եվ մենք ինչ ենք ասում, ասում ենք ցածրարժ է կա մարդու գույքը, ոչինչ, թող տարեկան 100 դրամ վճարի։ Եվ բառացիորեն մենք կունենանք դեպքեր, մեր հաշվարկները դա ցույց տվեցին, որ կլինեն գույք, որ այդ գույքի հարկը կլինի տարեկան 100 դրամ։ Եվ ֆիսկալ առումով սա որևէ նշանակություն չունեցող հարաբերություն է, բայց հոգեբանական, քաղաքական եւ քաղաքացիական առումով սա հսկայական նշանակություն ունեցող հարաբերություն է, երբ որ ամեն քաղաքացու հարաբերությունը պետության հետ նույնն է։ Եվ այո, այս համատեքստում պետք է արձանագրենք, որ ընդհանուր առմամբ գույքահարկը ավելանալու է, եւ առավելապես ավելանալու է այն գույքերի վրա,
որոնք մենք պայմանականորեն անվանում ենք դղյակներ, ապարանքներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Դեպի եթե նայենք այսօր այդ մեծադղիրտ առանձնատները ինչ գույք արկեն վճարում, ըստ էության սիմվոլիկ։ Եվ մենք այստեղ մտցնում ենք, հիշում եք, երկար տարիներ Հայաստանում այդ բանավեճն է տեղի ունեցել, որ ճոխության հարկ է պետք մտցնել, բայց ճոխության հարկը կիրառվել է այնպես, որ հետո ստիպված ենք եղել վերացնել, որովհետև հետո երբ որ արդյունքները նայել ենք, տեսել ենք, որ գումար չի հավաքվում։ Այստեղ ճոխության հարկի կոմպոնենտ նույնպես կա։ Եվ սա շատ կարևոր դեր է խաղալու Հայաստանում քաղաքաշինական կուլտուրայի զարգացման գործում, որովհետև հիմա մարդիկ տներ կառուցում են ըստ էության առանց որևէ հարակից գործոն հաշվի առնելու, որովհետև մտածում են ինչքան մեծ, ինչքան բարձր, ինչքան ուրիշներին ճնշող, այնքան ավելի լավ, այնքան ավելի իրենց սոցիալական դերը մեծանում է։ Եթե նույնիսկ այդպես, ուրեմն այդ մյուսներին պետք է վճարեն այդպիսի սեփականությունների տնօրինողները, որպեսզի այստեղ իրավունքների եւ պարտականությունների միջև ճիշտ բալանս տեղի ունենա։ Հաջորդը ես ուզում եմ արձանագրել, որ մենք ըստ էության 4 փուլանի հարկային բարեփոխումների համակարգ ենք ներդնում, եւ շատ կարեւոր է արձանագրել, որ նաեւ ճգնաժամային այս ժամանակաշրջանում առաջին տարում մոտավորապես 600,000 շահառուների, քաղաքացիների գույքահարկը կպակասի, կնվազի։ Մոտավորապես 600,000 քաղաքացու գույքահարկը այս օրենքի ընդունումից հետո առաջին տարվա ընթացքում կնվազի, հաջորդ տարվանից կսկսի կամաց-կամաց ավելանալ։ Եվ մենք համոզված ենք, որ այս ճգնաժամային տարուց հետո, այսինքն 21 տարի, 21 թիվը ըստ էության մենք բան կանենք, ճգնաժամային տրամաբանության մեջ կլինենք գույքահարկի առումով, հետագայում համոզված են, որ մեր տնտեսական ակտիվությունը եւ աճը կվերականգնվի, մենք կվերականգնենք տեմպը մեր տնտեսական աճի, եւ այդ բարձրացումները կլինեն մեր իրավիճակին համարժեք։